Անկախ դիտորդ դաշինքում մենք տարբեր ահազանգեր ենք ստանում Հայաստանում ներկայացված ռուսաստանյան տարբեր կազմակերպություններում, Ռուսաստանին հավատարմագրային կառավարմանը հանձնած կազմակերպություններում ու Հայաստանում առկա ռուսաստանյան ուժային կառույցներում ընտրողների նկատմամբ ճնշումների ու մեր ընտրություններին միջամտության այլ դրսևորումների մասին։ Այդ ահազանգերի մի մասը արժանահավատ են, մի մասը դեռ պետք է ստուգվեն։ Այդ կապակցությամբ ուզում եմ դիմեմ մեր հետևորդներին, ձեզ, որ եթե ունեք ռուսաստանյան կազմակերպություններում ընտրողների նկատմամբ ճնշումների, հանրահավաքներին մասնակցելու պարտադրանքի կամ ընտրակաշառքի բաժանման մասին տեղեկություններ, ապա դրանք փոխանցեք մեզ։ Խոսքը մասնավորապես Գազպրոմի, Երկաթուղու, Հրազդանի ջերմաէլեկտրակայանների, Մերգելյանի ինստիտուտի, Ալյումինի կանանց գործարանի, ՎՏԲ բանկի, Հայաստանում տեղակայված ռուսաստանյան սահմանապահ զորքերի ու 102-րդ ռազմակայանի, ինչպես նաև այլ կազմակերպությունների մասին է։ Այդ կազմակերպությունները Հայաստանում հյուր են և որևէ կերպ չպետք է միջամտեն մեր ընտրություններին։ Իսկ ձեր փոխանցած տեղեկությունների գաղտնիությունը երաշխավորում ենք։ Ապացուցողական նշանակություն ունեցող փաստերի փոխանցման համար էլ մինչև կես միլիոն դրամի պարգևի խոստումը ուժի մեջ է։ Գրեք մեզ, զանգահարեք մեր թեժ գծին։ Օտարերկրյա միջամտություններից ընտրությունների պաշտպանությունը բոլորիս գործն է։